Երգչուհի, գեղեցկուհի Նարինե Մկրտումյանը, ով այս շրջանում նկարահանվում է «Խաբկանք» հեռուստասերիալում, ուղիղ եթերով պատասխանել է իր հետևորդների հարցերին։ Հարցերը եղել են ինչպես անձնական, հեռուստասերիալին վերաբերող, այնպես էլ գործնական բնույթի։ Իսկ թե ինչպիսին են եղել հարցերը և ինչ է պատասխանել այդ հարցերին երգչուհի Նարինե Մկրտումյանը, կարող եք դիտել տեսանյութում։ Շնորհակալ եմ շատ։ Ապրեք։ Աղջիկս ինձ նման է։ Նման է։ Հիմա Էդգարի համար եք նայում, բայց հասեմ, որ շատ ու շատ լավ ու տաղանդավոր արտիստներ ու դերասաններ կան, ումից ես անձամբ շատ սովորելու բան ունեմ ու ամեն դեպքում ինձ իրանց հետ շատ հաճելի է խաղալ, իմ խաղընկերները ինձ միշտ օգնել են ու օգնում են մինչև այսօր։ Ձեր երազանքը ինձ հանդիպելն է, բայց ավելի լավ երազանքներ լավ կլինի պահեք։ Где, что вы не можете найти? Мою песню? Песню у меня в Ютубе. Իմ քիթը վիրահատած է, այո։ Ինեսա քո ընկերուհին է։ Շնորհակալ եմ շատ։ Խաբկանքը չգիտեմ ինչքան կտև այդ հարցերը, տեխնիկական հարցերը բոլորը պրոդյուսերներին, տնօրեններին, այդ հարցերով ես ողջույն արցախցիներին, ես ինքս արցախցի եմ։ Как ты там, что ли, я тебе говорю? Не знаю, как ты там, что ли, я тебе говорю. Ինձ թվում է դուք այս Google-ն է перевод անում, որտեվ Տարնակ հարցեր է։ 4 տարբերակում, այո, դուք ուրեմն 4 տարբերակն էլ եք տեսել։ Ինձ ու Ավոյին անպայման, Ավոյին կփոխանցեմ, որ իրան էլ եք շատ սիրում։ Շնորհակալ եմ շատ։ Հարսանյաց հանդեսին հնարավոր է ինձ հրավիրեք, իմ ինստագրամյան վերևում հեռախոսի համար կան նշված, յութուբում էլ, տարբեր տեղեր հեռախոսի համարներ կան նշված, զանգարեք, այնտեղ ձեզ կասեն, ես ինչ պայմաններով եմ գալիս երգելու, սիրով, մեծ սիրով կգամ, ես սիրում եմ երգել շատ։ Դուք էլ նկարանվեք խաբկանքում, այդ ես չեմ անում, գիտեք, այդ բոլոր տեխնիկական հարցերը Խաբկանքի տոնի անունը ինչ է։ Արթուրն է մեր Գիզլարյան, կարծում եմ արդեն հաստատ իրեն ճանաչելուց կլինեք, իր հետևորդները շատ են ու ես իմ թեի բաժակն է սենց մեծ։ Անպայման կփոխանցեմ Ավոյին։ Շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ։ Այս Ռաֆայել Երանոսյանի անուն ազգանունով ինչ-որ մեկը գրում է ինձ բարև ձեզ։ Խաբկանքի տնօրենի անունը ինստագրամյան խնդրում եմ։ Դուք ինձ դիրեկտով գրեք, ես ձեզ իր էջը կուղարկեմ։ Արջան կներես։ Спасибо большое. Привет всем грузинам. Или нет, не грузинам. Те, кто живут в Грузии. Привет. Պոպարտի աղորդումը YouTube-ում կա, կարող եք նայել։ Որ գրում եք Նարինե Մկրտումյան ասե-կոսե բերում է, տենց կարծեմ։ Իմ տեսահոլովակի ներքևում բերում է, կարծեմ։ Սիրում եմ, մեզ Ավոյին քո կոլեգա։ Իհարկե, շատ։ Ոչ, ամուսինս շատ չի մեծ տարիքով։ Татарстан, շնորհակալ եմ, այդտեղ էլ են մեզ նայում, привет всем, շնորհակալ եմ շատ, ոյ, շնորհակալ եմ Սարգսյան, չգիտեմ անունները, լավ եմ, շնորհակալություն,
Հաճելի է շատ։ Այնքան դրական միացնում եմ, սենց ու դրական էմոցիաներ եմ ձեզ ալեքս ստանում։ Հարցերի եմ սպասում, ձեզ ուզող բոլոր հարցերին ամենայն անկեղծությամբ փորձեմ պատասխանել, որովհետև դիրեկտում շատ եք գրում, բայց այդ աստիճանի չեմ հասցնի, էլի։ Բոլորին հատ պատասխան, չնայած մաքսիմալ փորձում եմ, շրթներքի գույն եք հարցնում, թե տաբատը որտեղից եմ առել, վզնոցը որտեղից եմ առել, մազերս ինչ գույն եմ երկում, քիթս որտեղ եմ վիրատել, մաքսիմալ բոլոր հարցերին պատասխանել։ Շնորհակալ եմ Esther Cosmetics, այդ լավ ու ջերմ խոսքերի համար։ Մամ, դու էլ ես միացել։ Ես էլ քեզ եմ սիրում, մամ։ Խապկանքը դեռ չգիտեմ, վերջը։ Երեխեք, այս որ զապրոս եք ուղարկում, որ ձեզ միանամ, մնացածի գրածը կորում է, գիտեք։ Ինչ։ Մնա հրաշք ջան, մնաք երկդ եմ սիրում ու քեզ նման գեղեցկի, շնորհակալ եմ շատ։ Չարել եք, լավ եք, արեք ձեզ սազմաշատ, շնորհակալ եմ, ապրեք։ Այո, նոր երգս կոչվում է քո շուրթերը, ինքը ավելի ռիթմիկ է լինելու, պարային երգ է լինելու, գործիքավորման ընթացքում է, շատ գեղեցիկ երգ է։ Ապրեք, ասում են քո ձայնը անգամ քաղցր է։ Ընտրություններին ում եմ տալու, հիմա որ ասեմ, պարոն Քոչարյանին ես։ Բայց եկեք չքաղաքականացնենք իմ ուղիղ եթերը։ Շնորհակալ եմ շատ, որ սիրում եք։ Տղայիս ծնունդներ երեք, այո, ապրեք, շնորհակալ եմ շատ։ Ողջունում եմ Մոսկվայի բոլոր ապրողներին։ Շնորհակալ եմ։ Երգը կլինի, իմ կարծիքով մայիսի սկզբին կլինի, մայիսի սկիզբ կլինի։ Համագործակցության համար Ալլա ջան, կնայեմ անպայման։ Մի հատ էլ կգրեք, որ այս նոր նամակների մեջ կա, կնայեմ անպայման կպատասխանեմ։ Չի հնանում, հա, դե Թաթայի երգերը չեն հնանում, այդ ինձանից չի, այդ Թաթայից է, որ այդ երգը շատ սիրում եք։ Սա ես դուրս եկա, դուրս եկեք։ Արցախում, այո, Արցախում շատ եմ եղել, շատ համերգների եմ գնացել, երգել եմ, մնացել եմ տատիկիս տունն այնտեղ։ Այնս պոզիտիվ ջանի։ Լավ կլիներ ձեզ տայք ձեր ձայն, ես ինքս ինձ էլ եմ տալիս, հերթով տալիս ենք, ինձ, պապայիս, քուրիկիս, հերթով ձայն ենք տալի մեկ մեզ։ Հա, Ալլա ջան, անպայման կնայեմ, ես կպատասխանեմ ձեզ։ Մոսկվայից երևի միագրվել, ողջունում եմ, իմ քուրիկն էլ է Մոսկվայում ապրում, ուղղակի հիմա եկել է Հայաստան։ Ասել եմ արդեն 37 ժողովուրդ։ Տատիկի տունը հադրուցում ունեինք, էլ չկա տող գյուղն է դա, մյուսը Գանձասար, Վանք գյուղն է, էդ կա, էդ մերն է, են մի գյուղը էլ չկա, չէ ես չեմ ծխում ու երբեք չեմ ծխել, բայց չեմ քննադատում ծխողներին և մարդիկ դրա կարիքը ունեն, որ անում են։ Այո, ամեն մարդ ունի իր դիրքորոշում։ Հայկի, հա, Հայկի հետ, այսքան մարսպետի, ճիշտ է։ Արցախ կգամ անպայման, այս ընթացքում կգամ, երեկ մեր բարեկամները եկել էին, հետ եկան, ասեցին, որ քաղաքը մաքուր, սիրուն, իր հունով ապրում են Ստեփանակերտում մարդիկ, հուսամ, որ ես էլ կերևամ։ Ավտովթար սուրանկյունով, չէ, շնորհակալ եմ շատ, իմ ու Էդգարի համար են նայում ֆիլմ,
Эх, Исматова, идеально не могу понять, почему ты не... Երեխեք, ինչեր են ագրում, մի հատ ինձ կասեք, կարող է գրում է Google-ը перевод անում, չեմ հասկանում։ Ее можно найти, где можно найти, вы иногда он был։ Կամ էլ ինձ է ձեռառնում, չգիտեմ։ Դուք քննադատում եք կին ծխողներին։ Դե դա ձեր տեսանկյունն է։ Ես իրավունք չունեմ մարդուն քննադատելու, որտեվ դա ինքն է որոշում, բայց ես չեմ սիրում, ես չեմ ծխում։ Ինչեւ խապկանք կինոն ձեզ չեմ ճանաչել ու ավոյի հիմա գժվում եմ ձեր երգերի համար, հենց որ չկա որ չլսեմ աշխատանքի վարում։ Շնորհակալ եմ շատ Մարինա Գասպարյան ջան։ Վահի ծնունդ շնորհավորում եմ։ Դու ուղղակի ասա շնորհակալություն։ Կարամ Նիջի։ Հա ինձ է ձեռառնում։ Ուրեմն։ Մերսի, շատ։ Խնդրեմ, վերջ։ Ես վստահ եմ, որ դուք անառիկ եք պահում սահմանները, չեմ կասկածում։ Ֆաներին անտեսել եք ճիշտ չի, ուղղակի գիտեք, ես մի հատ բան չեմ հասկանում։ Ֆան կարա ունենա, ասենք, չգիտեմ, շատ մեգա աստղերը կար։ Ես ֆան ունեմ։ Ես սովորական Նարինեն եմ, ով Ստեփանակերտում ամեն ինչ նույնն է։ Նյու Յորք բարևում եմ։ Աղջկաս անունը Ինեսա։ Այո, Facebook-ում Նարինը Մկրտումյան հայատառ։ Պատրաստել սիրում եմ, ուղղակի ժամանակի ընթացքն որ շատ չեմ հասցնում, բայց ասում են համով աստացում։ Եթե հասցնում եմ պատրաստել, ասում են համով աստացում։ Что, мама? Մամայի նման պոզիտիվ դա։ Շնորհակալ եմ շատ։ Դուք չեք ուղղակի երևի չեք պատկերացնում, թե արտիստի ու հանրային, ընդհանուր հանրային մարդու համար ինչ հաճելի է, որ ինքը սենց միանում է եթեր ու այսքան դրական բաներ է լսում։ Իհարկե չսաներված է մտնում եթեր, բայց ոչինչ։ Ու սենց գեղեցիկ, դրական, պոզիտիվ, լավ ու խոսքեր է լսում իր հասցեին։ Չեք պատկերացնի ինչքան։ Այդ Եվս մեկ անգամ ստիմուլ է տալի այն արածը ավելի լավ անելու։ Ու տենց, երկացի նորից ավելի լավ երկելու։ Լավ եմ, շնորհակալ եմ։ Ինչի եք քաղաքական հարցեր տալիս ինձ։ Մտեք իմ Facebook-յան էջ կհասկանաք իմ քաղաքական դիրքորոշումը։ Շնորհակալ եմ շատ։ Ձեր այդ կարեզույքը շատ լավն է։ Լավ եմ։ Ողջույն։ Կրասնոդար բարև ձեզ։ Ինեսան 13 տարեկան է։ Շնորհակալ եմ, որ իմ երգը շատ եք սիրում։ Շնորհակալ եմ, որ մեր զույգին շատ եք սիրում։ Մենքան սաներված հայտնիներ կա։ Շնորհակալ եմ Արևիկ ջան, մենք իրար հետ անհատապես ենք շփվել, հա փորձում ենք, ինչ անենք, այս մի բուր հայրենիքն է մնացել, փորձում ենք ատամներով, հոգով, սրտով, թեկուզ ինչ որ միտեղ մեզ դեմ են, մեր դիրքորոշմանը դեմ են, բայց մենք էլ այդ դրա մեջ ենք հայրենիքի փրկությունը տեսնում, դա մեր դիրքորոշումն է ու մեր կարծիքը։ Կարծում եմ, որ պիտի որ Տաթևի հետ, որ եթերում լինենք, նկարարման լինենք միասին, կխնդրեմ կմիանանք, եթե Տաթևը ուզի, կխնդրեմ կմիանանք, շնորհակալ եմ, Մոսկվայում համերգ հրավեր դեռ չունեմ, համերգ չունեմ, հրավեր, որպես այդպիսին, Իմ ծննդավայրը, ես ծնվել եմ Երևան քաղաքում, բայց արմատներով հայրս Արցախից է, մայրս էլ Երևան քաղաքից։
Մենակ իմ համար եք նայում խապկանքը, դե տենց հնարավոր չի, բայց ամեն դեպքում ինձ էլ եք շատ սիրում ուղղակի։ Շնորհակալ եմ։ Մորենը համեցեք։ Ֆիլմում շարունակում եմ նկարահանումները, իսկ հետո ուրիշ ֆիլմում հայելի կուզեմ։ Շատ հաճելի գործ է, եթե անկեղծ ասեմ, ես շատ եմ սիրել, առաջին սերիալն է իմ, բայց սիրել եմ։ Սերիալը երեկվա թե արդեն վերջանալու մոտ է, չգիտեմ, ճիշտն ասած, այդ հարցերը ինձ մի ուղեք, այդ հարցերը Արթուրին։ Երեխեք, ես ինչքան շատ է, ոնց որ չեմ հասցնում։ Բարև ձեզ, այստեղ բարևներ, չեմ ուզում նեղացնեմ ինչ-որ մեկի գրածը բաց թողնեմ, որ Հայք կինոյի մեջ բոմբ եք, շնորհակալ եմ շատ։ Սերիալ չգիտեմ։ Շնորհակալ եմ, ես ինչ լավ խոսքեր են ինձ գրում։ Հուսամ, որ հրավերներ կլինեն այս սերիալ։ Դե զուգահեռ երկու ինչ-որ պրոյեկտում լինել կարծում եմ ճիշտ չի, ճիշտի հարցը չի, պիտի որ կարողանաս էլ զուգահեռ երկու կերպար կերտել, չեմ կարծում ու տենց դժվար է իհարկե, անգամ շատ պրոֆեսիոնալ դերասանները կարծում եմ կդժվարանան, միգուցե իրենք չդժվարանան, բայց ես կարծում եմ կդժվարանան։ Պրոֆեսիոնալը ուրեմն չեն դժվար։ Բա ոնց։ Հա, ասում են դուք իմ քրոջ հարսանիքին եք երգել, նենց ենք բարել։ Այն մյուս քուրիկինն էլ ես կերգեմ կամ աղբորը։ Ոնց ասեք։ Ձերն էլ, եթե ամուսնացած չեք։ Բարի երեկո Անահիտ ջան։ Երեխա ունեմ 1 2 Minecraft-ը խաղում։ У меня Արցախ չգիտեմ, ես էլ եմ ուզում շատ գամ, առաջին իսկ պատահած առիթին մի անգամից կհայտնվեմ Արցախում, տեսնեմ ինչ է մնացել իմ Արցախից, շնորհակալ եմ շատ, Աննա Սաֆադյան շատ, նոր երգ ասեցի, նոր միացողների համար ասեմ, նոր երգը կլինի մայիսի սկիզբ, ու կես, ինքը կոչվում է քո շուրթերը, ինքը ավելի ռիթմիկ երգ է, ոչ դանդաղ չի ես մեկին ման, դրանից հետո արդեն Վահեն ևս մի գեղեցիկ երգ է ինձ խոստացել, էլի մեր սիրած մեղեդային տարբերակով, դանդաղ մելոդիկ։ Հա, Վահեն զարմացավ ասում։ Չէ, մեր Վահեն չէ, հա, Վահեն Ալեքսանյան, չէ, դու չէ տղես։ Ոխեց ես։ Շնորհակալ եմ, Աստված բոլորիս պահապան լինի։ Խաղաղ ապրենք, խաղաղ մեր երկրում ապրենք, խաղաղ երկրի տակ ապրենք։ Թեկուզ դրսում ապրողներն էլ շատ չմտածեն մեր մասին։ Շնորհակալ եմ Անահիտ ջան, շատ հաճել է նման խոսքեր լսել։ Աղջիկը 13 տղան կլինի մի 49, իմ տղան չէ, տղաս 9։ 49 Եթե տղան լինի 49, ես 111 է։ Ոնց է։ Հա, 11։ Անպայման։ Դե էսի փոխաբերական։ Միերը։ Երեխաները 13, աղջիկս 9 տղաս։ Մեխանիկորեն ես դառնում 111։ Բարև ձեզ, դուք էլ եք էստեղ Հակոբյան, բարև ձեզ, էստեղ որտեղ, Հայաստանում, թե Արցախում։
Հա, իմ աղջիկը դեպի ճամբարում խաղում է, ասում են շատ լավ ես խաղում։ Լանդի։ Դուզ, ոնց է ասում։ Նշանակում է ճիշտ։ Դուզը ճիշտ չէ։ Հա։ Կարում չում խոսիմ, լանդի խոսում եմ լի։ Կուճի մուճի տենց են ասում։ Կուճի մուճի։ Իմ հարամյակին վանջի մնացել դեկտեմբերին հարամյակսը մեր նույնը գիտեք ինչքան են գրում որ ես սերիալում մեծ եմ երևում իմ տարիքը մեծ է երևում հայկից իրականում ես հայկից մեծ եմ ես մեղավոր չեմ որի զուգ ընկեր որպես խաղ ընկեր իրան են ընտրել բայց ամեն դեպքում որ մաքսիմալ փորձում եմ հենց երիտասարդացնեմ դա շատ են գրում հա որ մեծ եմ երևում բայց դե հիմա այդ արի փակենք էլ իրան Скрыть прямой эфир. Ահա всё սկրիտ Ես ասում հայակապ երկեր ես երկնանը ջան քեզ ճանաչում եմ խապկանք սերիալից սիրուն զվայ շրջել է Հա քաղցր եմ խոսում Ты в кахце чай Тёма Акопян, ես էլ եմ երկի, շատ հաճելի է Тбилиси, привет. Кто машет? Ты ешь Зерковану? Кто машет у меня в эфире? Мешает. Мешает? Мешает. Սխալ կարծեցի, машет լիս էտի։ Հրաշք ես չի հիմա արդեն լավ դերասաններ, շատ սիրուն հետևում ենք, շատ լավ է ստացում։ Լավ եք խաղում։ Գյումրիում եղել եմ, այո, վերջերս է Գյումրիում միջոցառում կար։ Մին պատար խոսում, հա։ 19 տարեկան աղջիկ ես։ Դե լավ, 19 չէ։ 19 չեմ երևում, տենց ինչքան կամ այդքան երևում եմ։ Հիմա Աստված ինձ տենց է ստեղծել, որ ինձ չեմ կոտորելու։ Լավ, շնորհակալություն։ Спасибо большое. У меня хороший голос. Знаешь ты, что у меня хороший голос? Ты знаешь? Голос. Да, спасибо. Չէ, աղջիկները չեն նախանձում, գիտեք։ Ընդհակառակը, իրանք ուրախանում են իմ հաջողություններով։ Да, мне 37. Спасибо, Матавини. Ասեք բարև լսնե, ջան։ Լավ, չեմ ասում։ В Калининграде нет, не была. Сериалы Анна. Анна, ну, вам сериалы. Սիրում, տես ինես։ Այսքան սրտիկ ոչ մեկ է սիրում չի։ Տեսար։ Տեսար ինչքան մարդ է սիրում։ Հələ դու եթե արա տեսնեմ քեզ այդքան մարդ կա սիրող։ Չմտածես կա։ Տան կոնկուրենցիան է, էլի ում են շատ սիրում։ Ախր մեջ ես մտնում, էլ մի։ Բզբզը։ Նկարանման հրապարակից հա փորձեմ։ Հայկին համոզեմ ամսի 26-ին նկարահանման ենք, ճիշտն ասա հայկին չեմ սիրում, ճիշտն ասած հայկին չեմ սիրում, հայկը, երեխեք, հայկը կա, որ իսկական անունը հայկ ֆիլմում էդ կարա և հայկ ով ֆիլմում հայկա, իսկ իսկական անունը մարսպետ է, իրական անունը մարսպետ է, որ տենց գրում եք խառնվում ենք իրար, մենք սիրում ենք Ինեսիկին, ոտ, Տվա գրել։ ասում են ցույց կտակ Ինեսիկին, ոտ անա, Ինչ եք սիրում բա։ Շատ ղաշանգս դրա հետ է սիրում եմ, որ ղաշանգս։ Ինձ գրել են շատ հրաշքս, մերսի։
Ես Իսկ կոնսերտումն էր։ մեկ ինձ բան էր գրել ընդեղ։ Չէ, ատամները իմն է։ Միակ բանը, որ ինձ չէ, միակ չէ։ Չէ, ատամները իմն է, աչքերը իմն է, թարթիչները չէ, ունքերը տատույա, քիթվիրա տածա, երեսը դզած չի, ականջները իմն է, մազերը իմն են, բայց ներկած են սև, բոյը իմն է, մարմնի վրա ոչ մի բան սարքած չի, երկու անգամ դեֆորմացվել է, որ երեխա եմ ունեցել, հետո նորից հետ եմ եկել, էլ ինչ ասեմ, Էրիկի քուրիկն է իր դասարանի, ձեզ շատ ենք սիրում, Էրիկի քուրիկ, այդ են սիրուն աղջիկն է սենց աչկերով, Էրիկի քուրիկ։ ձեր դասարանի Էրիկի քուրիկը, ձեր դասարանում Էրիկ կա, Չէ, հա կա։ Հա կա Էրիկի։ սենց աչկերով աղջիկ չի իր քուրիկը, մի քիչ սուր, Հա։ սիրուն աղջիկ, հա, հիշում եմ իրան, լրագրողներին շատ լավ ընկերներ ունեմ լրագրողների մեջ, բայց գիտեք, այս վերջերս խնդիր ասելով, այսինքն երբ որ դու տալիս ես ուրիշ ինֆորմացիա իրանք իրենց հարմար վերնագիր են գտնում դնում, բնականաբար, որ շատ ավելի մարդ մտնի այդ հոդվածը կարդա, այդ իրանց գրածը կարդա, մի քիչ այդ դեպքում նեղվում ես, բայց ամեն դեպքում այդ որ բացում կարդում ես, հասկանում ես, որ քո ասածն են իրանք բնականաբար այդտեղ գրել, բայց վերնագիրը մի քիչ իրենց հարմար են գրում։ Դե նորմալ է հիմա, այդ էլ այդ մարդկանց գործն է։ Շնորհակալ եմ շատ։ Նանե ջան, կասես, շատ գեղեցիկ կազմվածք ունես։ Հա։ Ես, հա, վայ, շնորհակալություն։ Շատ ջայլ մամա եք երևում, որց որ ընդհանրապես երեխա ունեցած չունեք։ Ես պլանավորում եմ, մնում է ինձ հրավիրեն։ Կարող է ընդհանրապես ոչ մեկի դուր չգամ, ոչ մեկ էլ չհրավիրի։ Ոյ, սիմ կուկլա աղջիկը, ոյ, դուր գրում էիք 49 տարեկան, դե լավ, ոչինչ։ Քաղաքական չէ, չեմ սպաղում։ Մեր, հա, լրագրող եք, ալլա, գրել էիք, չէ, ինձ, հա, պիտի պատասխանեմ։ Հա, խապկանքը իմ առաջին դերն է, երեխեք։ Այսինքն ֆիլմում, բեմադրություններում եղել եմ թատերական, երգի թատրոնում, մանկական ներկայացումներում, միջ։ Ձեր խոխերքը Ղարաբաղը սիրում են, հա։ Մեր խոխը Ղարաբաղի լաց չուն, դուք չեք եղել։ Բայց սիրում են։ Հա, սիրում եմ։ Չեն եղել, այդքան ասեցինք տանենք ու չտարան։ Բայց խապկանքը իմ առաջին, այո, սերիալն է, որտեղ նկարում եմ, հիմա եթե ինքը արդեն իմ կերպարը համարվում է հաջողված, եթե բան, կարծում եմ, որ հրավերներ կլինեն։ Եթե չկանչեն, ուրեմն Всё, Нарնե ջան, пиши пропало։ Да։ Կարծում եք, որ շատ պահանջված պիտի լինի։ Հա, բայց գիտեք, ասպարեզում այնքան տաղանդավոր երիտասարդ, աչքի ընկնող, գեղեցիկ, սիրուն, հմայիչ դերասանուհիներ կան, որ չեմ կարծում, որ տենց վայ Նարին են սենց վիճակա լինել է։ Դրա համար հուսանք, որ կլինի, բայց այն որ վայ Նարինեն ու վերջ տենց չի էլի, այսօր այնքան տաղանդավոր երեխեք կան, որ ու ավելի երիտասարդ, ավելի աչքի ընկնող, ավելի գեղեցիկ, ավելի տաղանդավոր, ոնց որ Հա, ես էլ եմ ես մեծ բաժակները շատ սիրում։ Շնորհակալ եմ առաջինն է, բայց լավ եք խաղում։ Ապրեք շատ։ Ինեսի հետ
Երգել, ինձ լավ չի երգում, եթե երգի առումով եք ասում, ինձ երգել չգիտի։ Վահեն լավ նվագում է։ Ողջունում եմ Արմինե ջան Կրասնոդարից, ես էլ ձեզ եմ ողջունում։ Վահեն լավ նվագում է ու լավ երգում է։ Խելոք կմնաք շփվեմ մի հատ մարդկանց հետ, ես անջատում եմ եթերը, սպասեք։ Վահեն լավ նվագում է, լավ երգում է։ Ողջույն Ղարաբաղ։ Արցախ։ Եկեք Արցախ գրենք, էլի սիրտս պայթում է։ Ես ավարտել եմ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան ջազ վոկալ բաժինը։ Ասպիրանտուրան էլ նույնպես ավարտել եմ։ Հմայքի տաղանդի։ Նաջան սիրիալից ներեցեք ինչ էր կախը։ Դուք Ղարաբաղից եք, հա, Ղարաբաղից։ Ձեր աղջիկը նման է ձեզ ասում եմ։ Երեխեք չգիտեմ, ֆիլմի մասին ոչինչ չգիտեմ։ Վանաձոր Վանաձորում ինչ ունեմ, ես ընթացքում սպասեք, Գյումրի էլի ունեմ, չէ, Վանաձոր չէ, ցուցակումս ինչ է, բարևան ջան, լավ եմ, ինչ երին, եկեք, որն է հրաշք բալիկներ ունեք, Չէ, հա, դե ոչինչ, բալես, ամեն մեկին մի ուշադրություն։ Սյուզի ջան, ինչ եք գրել, որ չեմ պատասխանել, մի հատ էլ գրեք, խոստանում եմ։ Գյումրից, հա, Գյումրի հունիսին, թե հուլիսին էլի պիտի գամ։ Լավ եմ, հայ աստղեր ջան։ Ինես մետ մամային ասա էլ, ինչ ասի։ ինչ ասի, մի հատ բան կլինի ասեմ, բասիմ, բասիմ։ Ինչի։ Բայց ինչի։ Դե, դու չտեսա ինչ էր գրել դրանց հետո, ոչինչ թողնա դենց։ Ինես դու ֆեյսով խոստացել ես մարդկանց, որ պիտի երգես, մեղք են ես մարդիկ։ Ոչ ես չեմ Դու երգել չգիտես։ Ոյ։ Ես չեմ ձեր ամարջանը կրտել։ Ես եկեմ իրա ձեռը։ Ոյ, արի, ես բերես բացը։ Շնորհակալ եմ Անի ջան, բոլորիս պես։ Ուր այն աղջիկը գրել էր մեր հարցին չպատասխանեցիք, նեղացավ գնաց։ Շնորհակալ եմ Անահիտ ջան, բարևներ Մոսկվայից։ Մի հատ ամուսնուս ուզում եմ ձեր երգը նվիրեմ, սիրահարված։ Հետո ինչ անեմ։ Օրորում է հովը, էդ ուտանում է այնտեղ ուր արփած, համբուրվում են բաց երկինքն ու ծովը, ինձ ու քեզ պես լուր սիրահարված։ Միթողը որն է։ Միթող, տենց երգ կա։ Ես չեմ լսել։ Լավ եմ, շնորհակալ եմ շատ։ Հիմա որպեսզի դուք ինձանից չհոգնեք, ես ուղղակի միացա, որ ձեր հարցերը լսեմ, շփվեմ ձեզ հետ,
ասեմ, որ ես կամ, որ ձեզ շատ սիրում եմ, որ այս ամեն ինչ են, ինչ որ գալիս է, ինչ որ գրում եք ինձ, տասնապատիկ չի, հազարապատիկ անգամ ոգևորում է, այն աշխատանքը, որ ես անում եմ, սկսում եմ 1000 անգամ ավելի լավ անել այս ձեր ոգևորիչ խոսքերից հետո, ուզում եմ էլ ավելի շատ երգեր սարքել, ուզում եմ էլ ավելի շատ երևալ էկրաններին, քանի որ ձեզ հաճելի է այդ ամեն ինչը։ Լավ եղեք, խաղաղ եղեք, ապրենք խաղաղ, անհոգ, խաղաղ երկնքի տակ, սպասենք լավ լուրերի եւ անձնական, եւ քաղաքական, եւ մեր երկրի համար լավ։ Հայեր ջան, սիրում եմ ձեզ շատ, ուր էլ որ լինեք, աշխարհի որ հատվածում էլ որ լինեք, ամենակարևորը լավ եղեք ու հայ մնացեք։ Համբույրներս ձեզ։